խնդրեմ մեկնաբանեք այս Telegram ալիքներով տարածված տեղեկությունը, որ փորձում են ինչ-որ անձինք ահաբեկչություն իրականացնել դպրոցներում։ Ես նաև նոր քիչ առաջ տեղեկացել եմ Telegram ալիքներից, որ որոշ դպրոցներում, օրինակ Խաչիկ Դաշնեցի անվան դպրոցում, ծնողները որոշել են գնալ իրենց երեխաներին դուրս անել։ Դուք ինչ կասեք այս մասով։ Ես կարծում եմ, որ մենք վերջին շրջանում նաև պարբերաբար տեսնում ենք, որ կեղծ նման տեղեկություններ տարածելու միտում է նկատվում եւ կարծում եմ, որ խոճապի որևէ առիթ չունեն մեր ծնողները եւ դպրոցներում ուսումնական process-ը բնականon կազմակերպվում է, Telegram-յան ալիքներում ձեր կողմից նշված այդ կեղծ տեղեկատվությունը իրավապահների կողմից ուսումնասիրվում է, ամբողջ իրավիճակը այդ իմաստով գտնվում է շատ լուրջ ուշադրության եւ ուսումնասիրության ներքո եւ այս պահին անհանգստանալու որևէ առիթ չեմ տեսնում եւ կարծում եմ, որ նաեւ մեր մեդիա դաշտի տարբեր ուրեմն փորձագետներ տարածեցին նաև պարզ տեղեկություններ, թե ինչպես կարելի է համոզվել այդ տեղեկատվության կեղծ լինելու մեջ, օրինակ տեսնելով, որ այն լուսանկարները, որ տարածվում էին, ճիշտ նույնությամբ կրկնում են մի քանի ամիս առաջ այլ երկրի, այլ ուրեմն դպրոցների հետ կապված նմանատիպ տեղեկատվության տարածման տեսանկյունից մենք պիտի հասկանանք, որ երբ որ խոսում ենք հիբրիդային պատերազմի մասին, դա մի ուրեմն մեզնից հեռու իրականություն չի, դա մեր իրականությունն է եւ այստեղ մեդիագրագիտության դերն եմ շատ կարեւորում, կարծում եմ, որ մեր երեխաները հիմա դպրոցում սովորելով նաեւ մեդիագրագիտության պարզ կանոնները, տեղեկատվության ճիշտ եւ կեղծ աղբյուրները պետք է կարողանան տարբերակել։ Դուք ամեն դեպքում որպես նախարար տեղեկություն ունեք դպրոցներում տարհանման կամ խոճապային process-ների մասին։ Դպրոցներում տարհանման որևէ կարիք չկա, մենք իհարկե առավոտից դեպք կա, կարիք Մենք ունեցել ենք ծնողների կողմից անհանգստություն, ինչպես դուք մատնանշեցիք, ծնողները բնականաբար այդ տեղեկությունները կարդալով եւ դրանք ընդունելով իբրև իրական փորձել են որոշակի ուրեմն ճշտումներ կատարել, բայց ուսումնական process-ը առավոտվա ուրեմն դրությամբ նորմալ կազմակերպում է, մենք կապի մեջ ենք քաղաքապետարանի կրթության վարչության հետ, դպրոցների հետ եւ կարծում եմ, որ այդ իմաստով որևէ անհանգստանալու բան չկա։ Ամեն դեպքում իրավապահների հետ դուք աշխատում եք եւ կարող է օրինակ անվտանգության ավելի լրացուցիչ միջոցառումներ հիմա ձեռնարկում հաստատված։ Ընդհանրապես դպրոցները հանդիսանում են անվտանգության հատուկ հսկողության տակ գտնվող օբյեկտներ, ինչպես նաեւ ուսումնական մյուս հաստատությունները այդ իմաստով միշտ իրավապահների ուշադրության կենտրոնում են եւ ես կարծում եմ այստեղ պետք է վստահել մեր իրավապահ համակարգին, նրանք ամբողջությամբ իրավիճակի տիրապետում են եւ եթե որևէ լրացուցիչ ինչ-որ քայլի կարիք կլինի, բնականաբար շատ պատշաճ ժամանակում դա կտեղեկացնեն, բայց նորից եմ կրկնում, ակնհայտ է արդեն իսկ, որ տարածվող տեղեկատվությունը պարզապես կեղծ տեղեկատվություն է, հետեւաբար այս պահին ես որևէ անհանգստանալու հիմք չեմ տեսնում, իրավապահներն էլ կարծում եմ մեզ ավելի հստակ տեղեկատվություն օրվա մեջ կփոխանցեն։ Դպրոցներում անվտանգության ստանդարտի նկարագիրը մենք հիմա մշակում ենք, որովհետև ընդհանուր առմամբ դպրոցներում անվտանգության ապահովման եղանակներն ու գործիքակազմը պետք է ընդլայնվի, բայց այդ իմաստով կարծում եմ մենք պետք է նաև բավականին adekvat լինենք իրավիճակին, ասենք անվտանգության գուցե այն միջոցառումները, որոնց կարիքը կա քաղաքային մեծ դպրոցներում, բանուկ հատվածներում գտնվող դպրոցներում կամ ավագ դասարաններ ունեցող դպրոցներում գուցե մեկը պիտի լինի, իսկ օրինակ գյուղական բնակավայրերի առանձին դպրոցներում այլ, այսինքն այնպես չի, որ մի լուծումը դա լուծում է բոլորի համար, մենք հիմա այդ ստանդարտները մշակում ենք, բայց մեր դպրոցներ ելումուտը խիստ կանոնակարգված է, կողմնակի անձանց մուտքը դպրոցներ դասապրոցեսի ընթացքում չի թույլատրվում է միայն կոնկրետ այն դեպքերում, երբ որ այդ անձի հետ կա տեսակցություն եւ նա կոնկրետ կարող է մուտք գործել կամ հանդիսանում է երեխայի ծնող, օրինական ներկայացուցիչ եւ այդ իմաստով դպրոցներում ելումուտը հստակ կարգավորված է եւ պետք է նաեւ
ամրագրենք, որ մեր դպրոցները համաձայն նաև միջազգային ամենատարբեր հետազոտությունների, որոնց կարող եք դուք էլ ծանոթանալ, համարվում են անվտանգության տեսանկյունից ամենաապահով դպրոցներից մեկը աշխարհում։ Անվտանգությունը ովքեր են ապահովում, մասնավոր անձինք ինչ որ պահակներ, թե այս պահին ՊՊԳՎ-ն կամ չգիտեմ, այս պահին հաստիկացուցակի համաձայն դպրոցները ունեն պահակներ, այդպես է կազմակերպվում։ Դպրոցների մի մասը վերազինված են նաև տեսախցիկներով, նոր կառուցվող դպրոցների համար մենք տեսախցիկների համակարգերը նաև ապահովում ենք, բայց գիտեք, որ մենք դպրոցների կառավարման համակարգում փոփոխությունների են գնացել եւ վարչատնտեսական կառավարումը առանձնացրել ենք եւ այս պահին նաև դիտարկում ենք անվտանգությունը պատվիրակված իրականացնելու հնարավորությունը, որը իհարկե դեռ պետք է լավ մշակվի։